Ոստիկանություն զանգվածային լրատվամիջոցներ հարաբերությունների բարելավում ծրագրի շրջանակներում 2009 թվականին Հայաստանի մարզերում Հայաստանի Հանրապետության ոստիկանության ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի եւ իրավական հետազոտությունների ազգային կենտրոն հասարակական կազմակերպության կողմից կազմակերպվել էին հանդիպում սեմինարներ տեղական ոստիկանության եւ լրատվամիջոցների մասնակցությամբ։ Կայացած քննարկումները տեղ գտան մարզային հեռուստաընկերությունների լրատվական թողարկումներում։ Սեմինարի ընթացքում խոսվեց, որ թե ոստիկանները, թե ԶԼՄ-ները համագործակցության կարիք ունեն, ուստի պետք է գտնել համատեղ աշխատանքի ընդհանուր ուղիներ։ ԶԼՄ-ների ներկայացուցիչների կարծիքով ոստիկանությունը բարդ և փակ համակարգ է, տրամադրում է կծկտուր և ուշացած տեղեկություններ կամ ընդհանրապես չի տրամադրում։ Ոստիկանների կարծիքով էլ ԶԼՄ-ների ներկայացուցիչները անհարկի փորձում են միջամտել իրենց աշխատանքներին և չունենալով մասնագիտական գիտելիքներ հաճախ գործի վերաբերյալ թյուր լուրեր են տարածում։ Սեմինար քննարկումը հնարավորություն տվեց ոստիկաններին և ԶԼՄ-ների ներկայացուցիչներին առաջին անգամ կլոր սեղանի շուրջ խոսել իրենց հարաբերություններում արկահակասությունների մասին և հետագա ակտիվ համագործակցության համար հիմքեր ստեղծել։ Քննարկումների շնորհիվ մենք կարողացանք պարզաբանել և ավելի հստակեցնել մեր շփման եզրերը, և իմ կարծիքով դա պետք է նպաստի հետագա մեր համագործակցության բարելավմանը և ավելի ակտիվացմանը, իսկ ասել։ Ես կարծում եմ, այս շփումը ամենակարևոր խնդիրն է, որպեսզի այն հարցերը, որոնք ունեն երկուստեք, կարողանան համատեղ միասնաբար ներկայացնել, միասնաբար այդ հարցերի լուծումները գտնել։ Քննարկման ընթացքում ներկայացվեցին տարբեր փաստեր, ըստ որոնց ոստիկանը խոչընդոտել է լրագրողի աշխատանքին, սակայն ոստիկանության ներկայացուցիչները բացատրեցին, որ ոստիկանության ոչ բոլոր աշխատակիցներն են իրավասու պատասխանել լրագրողին հետաքրքրող հարցերին։ Ցակած խնդիրները վերացնելու նպատակով Արմավիրի մարզի մարզային վարչության պետ գնդապետ Տիգրան Եսայանը հայտարարեց, որ այսուհետ ոստիկանության յուրաքանչյուր բաժնում կհանձնարարվի համապատասխան մեկին, ով կհամագործակցի լրատվամիջոցների հետ, նրանց տրամադրելով այն տեղեկությունները, որոնք կարևոր են և թույլատրելի։ Ոստիկանության Արատի մարզային վարչության պետի ծառայության գծով տեղակալ գնդապետ Ալեքսանյանը նշում է, որ համագործակցությունը Արտաշատի հեռուստաընկերության հետ եղել և շարունակում է մնալ նույն հարթակի վրա։ Ոստիկանական համակարգումը ըստ իրադարձությունների հրատապ տեղեկատվությունները տեղ են գտել հեռուստատեսության եթերում, սակայն ինֆորմացիայի տրամադրումը որևէ հանցանքի շուրջ վերլուծությունները և պարզապես պարբերական համագործակցությունները եղել են թույլ։ Ոստիկանությունը փակ կառույց է տեղեկատվություն տրամադրելու խիստ սահմանափակ լիազորություններով։ Օրինակ, երբ լրագրողը տեղեկատվություն է պահանջում պետական, առևտրային, բանկային, ծառայողական կամ ասենք անձնական ու ընտանեկան գաղտնիքների մասին, ճիշտ չէ։ Մերժվում է տեղեկատվության տրամադրումը նաև, երբ այն չի բխում գործի քննության շահերից։ Պետք է նաև նշել, որ փոխհարաբերությունների խնդիրը որպես այդպիսին երկու կառույցների միջև կա բոլոր երկրներում, կարծիքի հայտնում կանադացի փորձագետ ոստիկանը։ Որպես ոստիկան ես շատ դեպքերում իրավունք չունեմ ինֆորմացիա տրամադրել, քանի որ ԶԼՄ-ն շատ հզոր կառույց է, բայց արդյոք դա նշանակում է, որ մենք չենք համագործակցում։ Ոչ, մենք դրա մեխանիզմները մշակել ենք։ Նույն մեխանիզմը կա նաև մեզ մոտ։ Ոստիկանությունն ունի հասարակայնության հետ կապեր և տեղեկատվական կառույց, որն էլ հարթելու է բոլոր խնդիրները։ Միայն թե այնևս ոչ միշտ է հասանելի մարզային լրատվամիջոցներին, ինֆորմացիա ստանալու համար լրագրողի դիմումը պետք է մի քանի խողովակներով հասնի մայրաքաղաք, ինչ կլինի հետո դժվար է ասել։ Դրա համար համակարծիք են թե լրագրողները, թե սեմինարի կազմակերպիչներն ու ոստիկանները, ճիշտ կլիներ մարզային ոստիկանություններում ևս լիներ տեղեկատվության հարցերով պատասխանատու։ Կլոր սեղանի կազմակերպիչները խոսեցին քննարկումների անհրաժեշտության մասին։ Անհրաժեշտությունը այդ համագործակցության պակասն էր, առաջարկությունը, որոնք մենք ստացել ենք և ոստիկանության և ԶԼՄ-ների կողմից, որ մենք անհրաժեշտություն ունենք այսպիսի կլոր սեղաններին, որպիսի այդ կլոր սեղանները լինեն շարունակական և իրանք ունենան այդ հնարավորություն միասին քննարկեն առկա խնդիրները։ Թե ոստիկանությունը և թե ԶԼՄ-ները կոչված են ծառայելու հասարակության շահերին, այս առումով նրանք պարտավոր են համագործակցել, այնպես որ նման շփումները ողջունելի են։ Մասնակիցները ողջունելով այս նախաձեռնությունը հույս հայտնեցին, որ այն տարբեր դրսևորումներով պարբերական բնույթ կունենա ի նպաստ հասարակության տեղեկացվածության։ Անհրաժեշտությունը արդիական էր, իրոք կար, հուսով ենք, որ նմանատիպ հանդիպումները իրոք արդյունքը կտան և երբևէ լրագրողի առջև ոստիկանության դռները փակ չեն լինի։ Արկա ամենամեծ խնդիրը նման շփումների պակասն էր, նշում էին կողմերը։ Պետք է սովորենք միմյանց հետ ճիշտ աշխատել։ Այս դեպքում երկու կողմից պետք է նախաձեռնողական մոտեցումներ, ես իմ կարծիքով հատկապես ոստիկանության կողմից։
ՀՀԿ Երևանյան գրասենյակի ներկայացուցիչների կատարած հետազոտությունները ցույց են տվել, որ ոստիկանության և ԶԼՄ-ների ներկայացուցիչների չհամագործակցելու պատճառներից մեկն էլ փոխադարձ վստահության բացակայությունն է։ Սեմինարի ընթացքում երկու կառույցների ներկայացուցիչները եկան այն եզրահանգման, որ այս օրինակ քննարկումները խթան կլինեն, որպեսզի հաղթահարվեն առկա խոչընդոտները։ Ոստիկանները եկան այն եզրակացության, որ այնուամենայնիվ զանգվածային լրատվամիջոցների հետ անհրաժեշտ է համագործակցել։ Իրոք սա իր դրական արդյունքը կտա։ Եղավ ազնիվ հստակ շրջանակներում կատարվեց այդ սեմինարը և մենք բոլորս հասկանալով իրար նշեցինք և թերությունները, և բացթողումները, և առաջընթացը, և ես կարծում եմ սա իր դրական արդյունքները կտա։ Ոստիկանության և զանգվածային լրատվամիջոցների կապն ամրապնդելու համար ոստիկանները առաջարկեցին իրենց կառուցում ստեղծել նոր հաստիկ մամլո քարտուղար։ Քննարկումը, որտեղի ունեցավ ոստիկանության և զանգվածային լրատվամիջոցների հետ համատեղ մեկ սեղանի շուրջ, քննարկվում էր ոստիկանության փոխհարաբերությունները զանգվածային լրատվամիջոցների հետ Տաուշի մարզում, որի ընթացքում ներկայացվեց այն խնդիրները, որոնք առկա են այս երկու կառույցների փոխհարաբերություններում։ Ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ այս երկու կառույցների միջև փոխհարաբերությունները այնքան էլ հարթ չի ընթանում, և առկա են որոշակի խոչընդոտներ, որոնք բնականաբար բխում են յուրաքանչյուր կողմի աշխատավոճից։ Բայց ոստիկանությունը ինքը ինքնուրույն շատ-շատ գործառույթների մեջ մենակ է մնում, ժողովուրդը չի հավատում, չի համագործակցում, չի ընդունում, և դրանից դժվում է ընդհանրապես պայքարը հանցավորության դեմ։ Համագործակցությունը մեր հիմնականում դրսևորվել է հայտարարություններով, մեկ հայտարարություններ ենք տվել։ Լոռու մարզի ոստիկանության վարչության պետ գնդապետ Աննուբա Խամբարյանը կարևորեց նմանատիպ հանդիպումների անցկացումը և որպես հետագա համագործակցության սկիզբ խոստացավ ամեն եռամսյակի վերջում կազմակերպել մամուլի ասուլիս և ներկայացնել մարզում տիրող իրավիճակը։ Մարզերի տպագիր մամուլը ևս հանդես եկավ հրապարակումներով, որտեղ նշվեց ծրագրի անհրաժեշտության և կայացած հանդիպումներում ծավալված հետաքրքիր քննարկումների մասին։ Մասնակից կողմերը փաստեցին, որ ծրագիրը կարող է մեծ դեր ունենալ ոստիկանության և զանգվածային լրատվամիջոցների համագործակցության ոլորտում։